Բազմություն կրթության նախարարի նախատակից։ Հիմա դուք հերթական անգամ եկել եք կրթության նախարարության դիմաց բողոքի ակցիա է անել, թե հանդիպման ա կկարի։ Ամսացնենք եւ բողոքի ակցիա եւ եթե իհարկե ունենան նաեւ ընդունելության գնան, բայց ոչ մեկը իրտեղում չի կարող ընդունել։ Պատճառը, ամենահիմնական պատճառները որոշ համար եկել եք։ Պատճառը այն է, որ մենք ուզում էինք, որ ի վերջո մեր կարգավիճակը ինչ է, մենք նորից աշխատելու ենք, մեզ ամեն ամիս շարունակ խփել են, թե հաջորդ ամսին կլինի, հաջորդ ամսին, եւ այդպես հունիսից մինչեւ այսօր մենք սպասում ենք մեր կարգավիճակի ճշտմանը, բայց մինչեւ այսօր էլ չկա ոչ կանոնադրություն, կա այդ նոր կառույցի, որ պետք է լինի, հիմնադրամ պետք է լինի կրթական, ոչ մի բան, կառույցը հիմնադրամ եթե լիներ, նրա համար կա կանոնադրություն, բայց այդ կանոնադրությունը մինչև այսօր պատրաստ չէ, քանի որ ան ոչ կոմպետենտ անձնակազմ է ընտրվել, աշխատել են այնպիսի մարդիկ, որոնք մինչև հիմա չեն կարողանում լուծեն այդ հարցը, այսինքն այդ ընտրությունն է, մրցույթով անցնելն է, սխալ է, կարծում եմ, որ նորից չեն ընտրում այն մարդկանց, որոնք կարող են օգտակար լինել դրալ աշխատանքների համար։ Ինչ պատճառաբանություն է, մենք նիշ լսեմ, այդ համաձայն եք այդ պատճառաբանությունների հետ, որ միայն ուսուցիչների վերապատրաստումը քիչ է, ֆունկցիաները լիարժեք չեն կատարվել։ Նախ ասեմ ձեզ, որ կրթության և դրանից հետո, թե ասել, որ միայն կրթության ազգային ինստիտուտը վերապատրաստումներ էր ավտասում, սխալ է, բազմաթիվ, բազմաբնույթ աշխատանքներ էր կատարում կրթության ազգային ինստիտուտը, սկսած ծրագրերի մշակումից, լրամշակումներից, չափորոշիչների կազմումից և լրամշակումից, գրականության դասագրքերի փորձակնությունից, հիմնականում փորձակնություն էր կատարում առարկայական տարբեր խմբեր, կատարում էին փորձակնություններ, և օրենսդրական այդ նյութերն էին լրամշակում, բազմաթիվ աշխատանքների ֆոնի վրա հանկարծ վեր են հանում, որ չի կատարվել լավ վերապատրաստումներ, մի քանի ուսուցիչ Facebook-յան իրենց էջերում նման արտահայտություն էին անում, կարծում եմ դրանք էլ փետեր էին, իսկ ական ուսուցիչը չէր կարող նման բան ասել, քանի որ մինչև ժամը 10:11-ը գիշերվա մենք ինչև այսօր զանգում են ու խոշտակություն են մեզանից վերցնում այդ ուսուցիչները, և մեծ կարիք ունեն, հաղթվել է ուսուցչի այն նախատեսված կրթության օրենքով նախատեսված այն դրույթը, որ նրանք տարի մեկ անգամ, 5 տարի մեկ անգամ պետք է վերապատրաստում անցկացնեմ, բայց հիմա անցկացվել այդ վերապատրաստումը, և ումից ստանա այդ աջակցությունը ուսուցիչը։ Տրվել են հկիներին, թե հկն պետք է անցկացնի, դա, բայց հկն ինչ է հասկանում վերապատրաստումը, ցանկացած հկը կարող է վերապատրաստում իրականացնել, բայց օգտել են, հիմա արդեն որոշտեղ են իրենք անում են, ես չգիտեմ երբ ամեն սկսած ձեր հայտարարությունը կա, բայց ով ճախտիկ է, մեզանից ոչ մեկը ընդգրկված չի։ Քանի հոգի եք դուրս մնացել։ 300 հոգի աշխատանքից դուրս է մնացել, մասնաճյուղերը հետ մնացել։ Դուք ինչով եք զբաղվում։ Այլ աշխատանք առաջացել։ Ոչ մի բան։ Իսկ նախարարությունը մեկ անգամ գալիս են այստեղ, որ ստերոտոցին իմանան։ Նախարարությունից եղել է ինչ-որ խոստում, ի՞նչ է նախարարությունը։ Այո, նախարարությունից անգամ նախարարը երբ անգամ մեզ մոտ ինստիտուտը եկել, նրանց հետո մենք ենք մի անգամ իրենք հանդիպել, նրանց հետո փոք նախարարին, և ամեն անգամ ասվել է, որ հաջորդ ամսին կլինի, ինչ կլինի, կբացվի հիմնադրամ, որտեղ կաշխատեն ոչ թե մեծ թվով այդ արհեստավորման այն սահմանափակ թվով մարդիկ, շուտ 60 հոգի, բայց այդ էլ չկա, նույնիսկ նախատեսված չի ոչ մի տող բյուջեում, որ կարող է ֆինանսավորվել այդ տողով այդ նոր կառույցը։ Ձեր ակնկալիքներից, հա, եթե հնարավոր է, ինչ եք ակնկալում։ Ակնկալում ենք, որ այդպես էլ կգնա, ոչ մի բան չի բացվի, և չգիտեմ, ապագայի մասին մեր դա մտավախություն է, բայց ավելի քան վերականգնելու կրթության ազգային ինստիտուտը։
Այսինքն հիմա մենք հաստեմ եկել ենք, ասեմ ձեզ, որ վերականգնեն ավելի մեր կրթության ազգային ինստիտուտը, ոչ թե ինչ-որ հիմնադրամ։ Այսինքն դուք հաստատակած եք, ուզում եք հաստել նրան, որ կրթության ազգային ինստիտուտը վերականգնի։ Այո, դա կարծես որ շատ պետք է հանրակրթությանը, այո, նախարարության ուղերն է։ Մեր պայքարը դրա համար է, որպեսզի կային վերականգնի կրթության ազգային ինստիտուտը։ Եկեք այստեղ, էլի, առաջ եկեք, հա, առաջ եկեք։ Բացի այն, որ մենք վերապատրաստումներ ենք արել եւ անընդհատ խորհրդատվություն ուսուցիչներին, մենք նաեւ մշակել ենք նորմատիվ փաստաթղթեր, ինչպես օրինակ ամբողջ գնահատման համակարգը հանրակրթությունում մշակվել է մեր ինստիտուտում եւ հիմա օգտագործում ենք դա։ Հետո կատարել ենք բազմաթիվ հետազոտություններ, հետազոտությունների հիման վրա է եղել բոլոր նորմատիվ փաստաթղթերի մշակումը մեր կրթության ազգային ինստիտուտում։ Մոնիտորինգներ ենք անցկացրել դպրոցներում 6 ամիս շարունակ, ամեն դպրոց 6 ամիս շարունակ վերապատրաստումից հետո անընդհատ գնացել ենք դպրոցներ, մոնիտորինգ ենք արել։ Այսօր տեղեկացրել եք նախարարին, որ գալու եք։ Այսօր դպրոցներում հարցաթերթիկներով մտել ենք դպրոցներ եւ բոլոր եւ բովանդակային հարցերով եւ գնահատման հարցերով եւ բոլոր տեսակի կրթությանը վերաբերող բովանդակային եւ նորմատիվ։ Այնուամենայնիվ ձեզանից դժգոհ են եղել դրա համար էլ փակել։ Ո՞վ է։ Ո՞վ է դժգոհ եղել։ Ո՞վ է մեկը չի հարցնում արել։ Բանավոր հարցում։ Այդպեսի ոչ մի բան չի եղել։ Փաստաթուղթ չկա, դուք չկա։ Անօրինական երբով փակել են։ Հիմա ուսուցիչը, որ մեզ զանգում է, զարմանում է, որ մենք տանը նստած ենք եւ անգործ ոչինչ չենք անում, մինչեւ այսօր ուսուցիչը հենց 3 երեկոյան, ես անգլերենի մասնագետ եմ, Պողոսյան Կարինե, աշխատել եմ կրթության ազգային ինստիտուտի գնահատման համակարգերի ներդրման բաժնում, այստեղ հավաքված բոլոր մասնագետները, բազմաթիվ ձեռնարկների հեղինակ, բազմաթիվ վերապատրաստումներ անցած համաշխարհային բանկի արտասահմանում, այսինքն ձեր անգամ անգլիայում են վերապատրաստում։ Այսինքն ձեր ճկուն մասնագետներ եք, որոնց կարիքը հաստատվել։ Այո, այո, եւ բոլոր այստեղ հավաքվածները աշխատանքի ձեռքել են։ Բոլորը պրոֆեսիոնալ մասնագետներ են, գիտության թեկնածուներ։ Բոլորի կարիքը ամեն մի առարկայի մասնագետ ունի։ Քանի հոգեք դուք մնացել ներողություն։ 140-ը Երևանում մնացած, 400 հոգի մոտ մասնաճյուղերը։ 400-ը 300։ 300 հոգի 400-ը մոտ։ Լավ, դուք էլ ինչ որ ասելիք ունեք, ինչ ձեր կարծիքը էլ էս։ Այս առաջ եք, փակելու, լուծարելու եւ Կարնես Ամիրովյան, ռուսաց լեզվի մասնագետ, գիտությունների թեկնածու։ Ես համարում եմ, որ մեր կրթության ազգային ինստիտուտը ողնաշարն է ընդհանրապես, ոչ միայն մեր կրթության ազգային ինստիտուտը ընդհանրապես ողնաշարն է կրթության, երկրի կրթության։ Տարբեր երկրներում կան սենց ինստիտուտներ։ Ինչի՞ էր պետք փակել, ինչի՞ էր պետք այս ձևով մեզ վերաբերել, ուղղակի զարմացած ենք մենք մնացել, ու ոչ մի բացատրություն, ոչ մի հիմնավորում, ոչինչ չկա, միայն խոստումներ, եւ այդ խոստումներն էլ այսենց արդեն մի տարի է դառնում, ոչ մի բան չեղա, ոչ մի հիմնադրամ չստեղծվեց։ Որ գալիս եք ամիսը 1, հանդիպում եք, թե միշտ էսպես գալիս եք, հետո դուրս եք գալիս։ Մեկ-մեկ հանդիպում ենք։ Հետո էլի հերթական ասում են, միա 1 ամիս էլ սպասեք, չէ սկզբից զարմանում են, որ վայ դուք չեք տեղավորվել դեռ աշխատանքի։ Այլտեղ։ Մենք ասում ենք նախարարի հետ ենք, ոչ, նախարարը 2 անգամ եկավ մեր կրթության ազգային ինստիտուտ, հետո մենք 1 անգամ էլ ստեղ հանդիպեցինք, բայց հետո մյուս անգամները արդեն փող նախարարին։ Համիջապես նախարարին ինչ է ասում ձեզ։ Ասեց, որ մի մտածեք, լավագույն մասնագետները կընդգրկվեն որևէ տեղ, կոնկրետ չասեց։ Իրանց միջնորդությամբ թե։ Ոչ, հետո մենք որ հարցրեցինք, իսկ մենք ինչ որ առավելություն ունենք այդ հիմնադրամը ընդունվել, ոչ, ասեց, դուք ոչ որ բոլոր մարդիկ Հայաստանի Հանրապետության կգաք մրցույթով կանցնեք։ Այսինքն մեզ լուծարեցին ու հետո ոչ մի բան չունենք մենք առավելություն ընդունվելու այդ
կառույցը հունիսի ծնել ծարվել հունիսի 1-ին ամեն մեկ չէ մրցույթին կուզենք մասնակցել բայց մրցույթը երբ է լինելու կամ եղել չէ չի եղել ասացին կլինի մենք չգիտենք երբ կլինի չեն կարող ձեզ ասել երբ կլինի բայց անպայման կլինի ու տենց արդեն հունիսի 1-ից մենք սենց վիճակում ենք իսկ եթե 300 մարդ գործազուրկ է եղել իրազեկված չեն որ դուք էստեղ եք ողոքում եք պահանջում եք այսինքն ուր են մյուսները ինչ եք փոքրաթիվ մենք ներկայացուցիչներ ենք տենց բոլոր 300 որքան քննարկում արքա հա միասին հա ու տենց ամիսը մեկ իրար ասում այսինքն բոլորը ձեր հետ համակարծիք են մարդ չկա որ գտելա ճիշտ են ազգային ինստիտուտը ամբողջ իհարկե մենք ուղղակի ներկայացուցիչ ենք ոչ ոք աշխատանքի չի ընդունվել այսինքն դե ոչ ոք չեմ կարող ասել ոչ բոլորի մասին բայց ամեն դեպքում կորիզը չի ընդունվել որովհետև մենք սպասում ենք ճիշտ է հույս չունենք բայց սպասում ենք տնորենը մասնակցում է ձեր հետ Ոչ, ինչու՞։ Տնորենը ո՞րտեղ է, ըստ ձեզ, այսինքն ինչ ինֆորմացիան է, տնորենը ո՞րտեղ է։ Տեղյակ է այդ որ այսպիսի պահանջ հանդիպումներ, թե երևի հերոստատուս դրա համար։ Ահա։ Պարոն Ղուկասյան, չէ՞, եթե չեմ սխալվում։ Հա։ Ճիշտ ասած, մեզ Նարի Հարությունյանի հիմա սպասում է, եթե հա, կանչեց հիմա, եթե գալա մենք բացանանք իշնեք ներքև արդեն արդյունքների մասին։ Լավ, լավ։ Շնորհակալություն։